Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Չեք կարծում, որ զինվորական ծառայության մասին օրենքը տարիքային շեմի բարձրացումը մինչև 37 տարեկան չի խոչընդոտում հայրենադարձությանը։ Այսինքն ենթադրում խոչընդոտում է հայրենադարձությանը, պետք է լիներ։ Այն ինչ պահանջվում էր ապացուցել, ինչ էի ասում։ Այդտեղ մենք այդ հարցը մեզ շատ է հուզում, անկեղծ ասեմ, ինչպես լսարանին է շատ հուզում, մեզ էլ է շատ հուզում։ Բայց ինչու՞ է մեր պրոբլեմը, պրոբլեմն է ճիշտ բանաձև գտնել։ Մանավանդ այսօրվա պայմաններում, հասկանում եք, եկեք բաց և ուղիղ խոսենք, ճիշտ բանաձև գտնել, որ նրանք, ովքեր գնացել են ծառայության, նրանք, ովքեր ծառայության մեջ են, նրանք, ովքեր նահատակվել են, իրանց նկատմամբ սխալ թույլ չտանք, հասկանում եք, այս է պրոբլեմը, որտեւ մենք բազմաթիվ պատասխաններ ունենք տալու, այո, մենք կարող ենք ասել լուծումներ տալ այդ խնդրին, հետո, բայց այնուամենայնիվ երկիրը ունի նաև անհրաժեշտություն, մենք ճիշտ ասինք բանակը տանկը միայն բանակով ու տանկով չի անվտանգությունը, բայց առանց բանակի ու տանկի էլ չի լինում անվտանգությունը։ Այսինքն մենք պետք է ճիշտ ուղերձներ հղենք մեր հանրությանը կամ մեր քաղաքականությունները ճիշտ վարենք, որպեսզի նախ այն մարդկանց նկատմամբ ինչ պատասխանենք, ովքեր այնուամենայնիվ գնացել են, ծառայել են, ինչ պատասխանենք մեր նահատակներին, որոնք գնացել, ծառայել են և նահատակվել են։ Եվ տենց հարց չէ, որ ասենք, հա լավ, եկեք ուղղակի համարենք, թե ոչ մի բան չի եղել։ Բայց մյուս կողմից մենք էլ ենք հասկանում, որ դա հարց է, որը պետք է լուծենք։ Եվ այս ընթացքում իմ միջայլոց ասեմ ձեզ, այդ էլ է հետաքրքիր բան, որ սկսած 2011 թվականից, թե նույնիսկ ավելի վաղ, անընդհատ բանաձևեր են փորձարկվել, որ այդ խնդիրը լուծվի, բայց մեկ է չի լուծվել այդ խնդիրը։ Այդ նշանակում է, որ ինչ-որ մի բան սխալ ենք անում կամ հարցը գուցե ընդհանուր առմամբ սխալ ենք ընկալում, բայց այդ որ այդ հարցը մեզ շատ հուզում է, շատ հուզում է, այն որ մենք ուզում ենք գտնել լուծում, այդտեղ որևէ կասկած չկա։ Մյուս հարցը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի շրջանակում արդյոք ներառված է գերիների ազատ արձակման հարցը։ Գիտեք, տեսեք, խաղաղության պայմանագրի ընկալումները երբեմն Ադրբեջանում հնչող որոշ մեկնաբանությունները Հայաստանում հնչող որոշ մեկնաբանությունների հետ իրենք ոնց որ հայելային են, որովհետև Հայաստանում է կա տեսակետ, որ խաղաղության պայմանագիրը պետք է բոլոր հնարավոր հարցերը լուծի, Ադրբեջանում էլ կա տեսակետ, որ խաղաղության պայմանագիրը բոլոր հնարավոր հարցերը պետք է լուծի։ Այն ինչ որ կոնկրետ թեման, գերիների պատանդները այլ պահվող անձանց թեման, արդյոք խաղաղության պայմանագրի մեջ դրա հիշատակումն է, որ պետք է լուծի այդ հարցը։ Իմ կարծիքով խաղաղության պայմանագիրն է, որը պետք է լուծի այդ հարցը, անկախ նրանից այդտեղ դա բառացի գրված է, թե չէ։ Որտեվ խաղաղության պայմանագիրը նշանակում է ուրիշ մտնոլորտ, ուրիշ հարաբերություններ, այսինքն պետք չի տենց մոտենալ։ Տեսեք, մենք այսօր ինչ ենք ասում, ասում ենք, որ խաղաղության պայմանագրի, այդ թվում Ադրբեջանի կողմից արված հայտարարություններով 80%-ը համաձայնեցված է։ Ասում ենք, եկեք ինչ համաձայնեցված է ստորագրենք և անցնենք այն մնացածին, ինչ որ համաձայնեցված չի։ Եվ հնչում է տեսակետ, որ ոչ, միջև ամեն ինչ չհամաձայնեցվի կամ բոլոր հոդվածները չհամաձայնեցվեն, այդ պայմանագիրը պետք է չստորագրվի։ Իսկ կներեք, քանի հոդված պետք է լինի այդ։ Տեսեք, ասում է, հնչում է հայտարարություն, որ մինչև բոլոր հոդվածները չհամաձայնեցվեն, խաղաղության պայմանագիր չի ստորագրվելու։ Իսկ քանի հոդված պետք է լինի այդ պայմանագրում։ Որտեվ ես ձեզ բերեմ մի օրինակ։ Օրինակ, կա մի հոդված, որը չհամաձայնեցված է, որը ընդամենը ամիսները առաջ է Ադրբեջանի կողմից առաջարկվել։ Այս նրբությունը կարողանում եմ բացատրել։ Ենթադրենք, կա X տվով հոդված, այդ ամեն ինչը համաձայնեցված է, կողմերից մեկը կարող է ասել, ես մի հատ էլ հոդված կա,
Էս էլ պետք է համաձայնեցնենք։ Կարող ենք էլ համաձայնեցնել։ Կարող է պարզվի մի հատ էլ հոդված կա, որը պետք է համաձայնեցնել։ Այսինքն ոչ մի տեղ չկա գրած, որ խաղաղության պայմանագիրը պետք է ունենա 25 հոդված եւ չի կարող ունենալ 17 հոդված կամ 15 կամ 14 կամ 13։ Այստեղ քաղաքական կամքի մեջ է խնդիրը։ Էլ եմ ասում, ենթադրենք, օրինակ 25 հոդված համաձայնեցված է։ Քանի դեռ ստորագրված չի, դա դեռ պայմանագիր չի, դա նախագիծ է։ Միշտ էլ կոմեծ մեկը կարասի մի ռոպե, այստեղ կա մի հատ 26-րդ հոդվածը, որը չափազանց կարևոր է մեզ համար, միչև այդ չհամաձայնեցնենք, չենք ստորագրում։ Շատ լավ կարող ենք դա համաձայնեցնել, բայց կարա պարզվի, որ 27-րդ հոդվածն էլ կա։ Եվ կողմերից մեկը կարա ասի, որ միչև այս չհամաձայնեցնենք, մենք անիմաստ ենք համարում այդ պայմանագրի ստորագրումը։ Կարող ենք դա համաձայնեցնել։ Կարող հետո պարզվի 28-ը կա, հետո պարզվի 29-ը, 30-ը, 40-ը, 50-ը, 60-ը։ Փաստն է նա, որ աշխարհում չկա որևէ խաղաղության պայմանագիր, եւ աշխարհում չկա որևէ պայմանագիր, որ պատասխանում է բոլոր հնարավոր հարցերին։ Մենք ասում ենք, այն ինչ որ համաձայնեցված է, կարող է շրջանակ դառնալ, շրջանակային նշանակություն ունենալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համար։ Այո, կարող է։ Ասում ենք, եկեք ստորագրենք, գնանք այն ենթադրվող 27, 28, 30, 40 հոդվածները, քննարկենք, որովհետև դա ստորագրելուց հետո այդ հոդվածների քննարկման մթնոլորտը, միջավայրը, ամեն ինչը կփոխվի։ Եվ եթե առանց խաղաղության պայմանագրի այդ հոդվածները դժվար է համաձայնեցնել, եթե չենք համաձայնեցրել միջև հիմա, ուրեմն դժվար է։ Խաղաղության սկզբունքները որոշելուց հետո կարող է պարզվի, ոչ թե կարող է պարզվել, հաստատ ավելի հեշտ կլինի համաձայնեցնել։ Այստեղ խնդիրը էլ եմ ասում, քաղաքական կամքի մեջ է խաղաղություն ստորագրելու, կամ որ Ադրբեջանը անդադ խոսում է, թե Հայաստանի սահմանադրության մեջ կան տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ։ Ինչ նկատի ունեն իրենք։ Ենթադրում ենք, որ նկատի ունեն Հայաստանի Սահմանադրության նախաբանի հղումը անկախության հռչակագրին, որտեղ հիշատակվում է Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի վերամիավորման մասին ԼՂ ազգային խորհրդի եւ Հայաստանի Գերագույն խորհրդի որոշումը։ Կա տենց բան անկախության հռչակագրում։ Այո, կա տենց բան։ Դա նշանակում է, որ այդ բովանդակությունը արտահայտված է Սահմանադրության մեջ։ Սահմանադրության մեջ տենց բան չկա գրած, եւ չի նշանակում, որ այդ բովանդակությունը արտահայտված է։ Ինչու եմ ես այսպես մտածում։ Որտեւ անկախության հռչակագրում կա 5-րդ հոդված, որտեղ ասվում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը ապահովելու համար ստեղծում է Գերագույն խորհրդին ենթակա զինված ուժեր, անվտանգության մարմիններ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ըստ անկախության հռչակագրի Հայաստանի բոլոր ուժային կառույցները ենթարկվում են Գերագույն խորհրդին, բայց 95 թվին, երբ որ սահմանադրությունը ընդունվել է, բոլոր ուժային կառույցները դրվել են Հանրապետության նախագահի ենթակայության տակ։ Հակասեց սահմանադրությունը անկախության հռչակագրին։ Այո, հակասեց։ Եվ հետևաբար սահմանադրության մեջ արտահայտվել է անկախության հռչակագրի այն բովանդակությունը, որը բառացի եւ տառացի արտահայտված է։ Եվ ընդհակառակը, երբ որ մենք տեսնում ենք, նայում ենք Ադրբեջանի սահմանադրությունը, տեսնում ենք, որ այնտեղ կան տարածքային պահանջներ Հայաստանի դեմ, ինչպես իրեն սահմանադրությունը հղում է անում 91 թվականի անկախության, պետական անկախության ակտը կոչվում, կարծեմ, ակտին, պետական անկախության ակտը իր հերթին հղում է անում Ադրբեջանի առաջին հանրապետությանը 18-ից 20 թվականների եւ հռչակագրին առաջին հանրապետության Ադրբեջանի, այդ հռչակագրում գրված է, որ Ադրբեջանը հիմնադրվում է հարավային եւ արևելյան Անդրկովկասի տարածքում, եւ բացի այդ 19 թվականի Անտանտի պետություններին եւ ազգերի լիգային ներկայացրել է քարտեզ պաշտոնապես Ադրբեջանը իր տարածքի մասին, որը ներառում է Սյունիքի եւ Վայոց ձորերի մարզը Հայաստանի Հանրապետության ամբողջությամբ, Արարատի մարզից հատված,
Տավուշի մարզից հատված, Լոռու մարզից հատված, Շիրակի մարզից հատված։ Սա ակնհայտ տարածքային պահանջը Հայաստանի դեմ։ Բայց մենք չենք բարձրացնում այս հարցը, չենք ասում Ադրբեջանը թող սահմանադրությունը փոխի, որ խաղաղության պայմանագիր ստորագրենք։ Ինչու՞։ Ինչու՞։ Որովհետև խաղաղության պայմանագրի համաձայնեցված մասում կա հոդված, որը ասում է, կողմերից որևէ մեկը չի կարող հղում անել իր ներքին օրենսդրությանը, այս պայմանագրով ստանձնած պարտավորությունների կատարումը ձախողելու համար։ Մենք համարում ենք, որ այդ հարցը այդ հոդվածով լուծվում է։ Հիմա Ադրբեջանն ինչ ասում, ասում է, որ ոչ մի պայմանագիր չի կարող հակասել սահմանադրությանը։ Ասում ենք, հա, ճիշտ եք ասում, շատ լավ։ Երբ որ այդ պայմանագիրը ստորագրվի, մենք այդ պայմանագիրը ուղարկելու ենք սահմանադրական դատարան իր սահմանադրականությունը ստուգելու։ Եթե սահմանադրական դատարանը կորոշի, որ այդ պայմանագիրը հակասում է սահմանադրությանը, շատ լավ, մենք կասենք, ուրեմն տենց էլ կա։ Բայց եթե սահմանադրական դատարանը որոշի, որ չի հակասում սահմանադրությանը, դա կգնա ազգային ժողով և կվավերացվի։ Երբ որ վավերացրեց Հայաստանի գործող սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն, Հայաստանի Հանրապետությունում վավերացված միջազգային պայմանագրերը ունեն գերակա ուժ Հայաստանի օրենսդրության նկատմամբ։ Այսինքն վավերացրած միջազգային պայմանագիրը ավելի բարձր է, քան Հայաստանի Հանրապետության օրենքը։ Իսկ եթե պայմանագիրը վավերացվել է, ուրեմն նա չի հակասում սահմանադրությանը եւ ստանձնած պարտավորությունը, մասնավորապես այն պարտավորությունը, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը չունեն տարածքային պահանջներ միմյանց նկատմամբ եւ պարտավորվում են ապագայում նման տարածքային պահանջներ չբարձրացնել, դա դառնում է դե յուրե ըստ էության բարձրագույն իրավական ուժ ունեցող դրույթ։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ժամանակավորվեց։ Շնորհակալ եմ հարգելի լսարան, ուշադրության համար։ Շնորհակալ եմ։